են կպարտ են։ Մեր ուսակցությունը տարբեր տարիներին ղեկավարել են ժողովրդի այնպիսի արժանավոր զավակներ, ինչպիսիք են Աշոտ Նավասարդյանը, Ազգեն Սարգսյանը և Անդրանիկ Մարգարյանը։ Նրանց առաջնորդությամբ մեր ուսարանը կայացել է, ստացել ժողովրդի վստահությունը և ստանձնել առաջին դերակատարություն երկրի կառավարման գործում։ Բոբեդելյանները լավ անցած ճանապարհն արժևորելու, իսկ երբեմն վերագնահատելու համար։ Մեր ուղին եղել է այնքան դժվար, որքան դժվար է եղել Հայաստանի սակայն երկաթամյակների ենթագրությունն անբաժանելի է մեր ժողովրդագրությունը։ Հայաստանի հանրագներն ու բաններ, ձերումներն ու սալները որևէ հայանը մերն է, այլ որևէտեղ մենք հայաստանինն ենք, մեր կյանքով, մեր ողորմությամբ ենք հայաստանինը։ Քանի որ ապարային պասում են խորհրդարանը, բնականաբար ընդունելի մոռանալուն զուգընթացում են նաև խոսակ, երբեմն անառող ասեկոսները, բալիցիայի մարզմով ուսակցությունների փոխարամբի երկակցությամբ, իսկ ոմանք նույնիսկ հանդիսավորապես ուժում են կոալիցիայի անուր զրույցներ մեկնաբանելը մեր, իսկ ինչ վերաբերում է ընտրություններին, ապա առողջ մրցակցությունը բնական է և օրինակ կրկնում է առողջ մրցակցությունը։